Daha özür. Zeytunluğa vardı. Ha. İsa. Hayır, ikşam inandı. Nereye gidiyorduk? Ay, özür ki. Zerere çektin ilan. Ha, ilk üstüne istedim. Bu tür iknerin darlan hayvanların ilanstım kanımayın. Şey kalmayı karpahayın. Zaten seyrek vanit hayvanları tamlen ben. Vore vore meyzelin hete, vore vore kokten, vore şitana. Hamusun ise. Dağrı bize. Ne kek araç? Hamusun ne gidiyorduk? Ha, Բոլորն չի հավուր վերնում։ Բայց հոսանքի հոսանք ընկելա օրոցի վրա, բաժարը անգել չին ասել, ոչ մի չկարացան, ոչ մի չկարացան, ինպես մի կավրա։ Ոչ մի բան չի մնացել։ Շորերնա։ Դպրոցական են երեխեք։ Հա, դպրոցական։ Իր իր ավել էի պայուսական արդեն ներսներ։ Պետք է անց երկրից դասի գնային, ոչ մի չի մնացել, ոչ մի պայուսակ, ապրուստ, ոչ մի բան, չգիտեմ ինչ անելու։ Հիմա մի դուք բաց վերի աստաց։ Դոմիկ վաճառում են։ Հա, ինչ արժի։ 25 դոլար դեր։ Ամենափոքր այս վերը։ 400,000 դրամ։ Քանի տարեկան ես։ Ես 30։ Մուրացնի երբ հացվում։ Մարտի 14-ին։ Ի՞նչ տարի։ Ի՞նչ տարի։ Ձեր անունը ո՞նց է։ Ես 1000 դոլար փոխանցում ձեզ։ Շնորհակալ եմ։ Գնացեք դոնի կարը կաթեք։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ Սաղտի չափով սաղտանը։ Մնացեք այդ դոմիկը բերեք դրեք, մնացածն էլ քիչ-քիչ գրում։ Հաջողություն։ Հաջողություն ձեզ։ Հաջողություն ձեզ։ Ես ասեմ շնորհակալ։